Այլևս կա երկուսից մեկ ձևաչափ. Անկարան Բաքուն մի կողմում, Մոսկվան մյուս, Ռուսաստանի դիրքային խոշոր պարտությունը։ Մենք հայտնվել ենք մի իրավիճակում, երբ Հայաստանի վերաբերյալ ամեն բան, մեր պետության ապագայի վերաբերյալ գրեթե ամեն ինչ գտնվում է Ռուսաստանի դաշնության ձեռքում։ Ինչպես կվերաբերվի դրան որևէ քաղաքացի, անկախ կարգավիճակից, սա առանձին հարց է, բայց ակնառու է, որ խոսքը գոյություն ունեցող իրողության մասին է, որն էլ իր հերթին մնում ավելորդ է դարձնում քննարկումը, թե ինչ կա անելու կամ ինչ կարող ենք անել։ Դա որոշում է Ռուսաստանը, հետևաբար կարճ պատասխան կա, մենք չենք կարող անել ոչինչ։ Մյուս կողմից, սակայն, այդ պատասխանը կարճ ճանապարհ է դեպի ինքնաոչնչացում։ Ըստ այդմ, եթե որևէ մեկը մտադիր է տանել Հայաստանը այդ ճանապարհով, ապա դա թերևս պակաս ոտնձգություն չէ պետության անվտանգության ու ապագայի նկատմամբ, որքան այն, ինչ տեղի ունեցավ Արցախի հետ, հետևաբար փոխվում է իհարկե հարցադրումը, հարցադրման տրամաբանությունը ինչ անելու վերաբերյալ, սակայն չի վերանում դրա հրատապությունը։ Պարզապես, խնդիրը այժմ այն է, թե ինչ կարող ենք անել Հայաստանի հետ առավելագույնս արդյունավետ աշխատանքի համար, որպեսզի դրա միջոցով կարողանանք լավագույնս մոտիվացնել Կրեմլին, այս իրավիճակում առավելագույն հոգացության տակ վերցնել հայկական մնացյալ շահերը ու իրավունքները, փորձելով առաջ մղել դրանք առաջիկա քաղաքական դիվանագիտական գործընթացում։ Գլխավոր խնդիրը անշուշտ Մոսկվային հավաստիացնելն է, որ Հայաստանին հնարավորինս արագ խաղ վերադարձնելը, Հայաստանի սուբյեկտության վերականգնման ուղղված կայուն ջանքի գործադրումը բխում է թե Հայաստանի, թե Ռուսաստանի շահից։ Թուրքիայի նախագահ Էրդողանը հայտարարել է, թե Ռուսաստանը, Թուրքիան ու Ադրբեջանը ռեգիոնալ անվտանգության իրաշխավոր են։ Առերևույթ, պատերազմական իրողությունները արձանագրող այս հայտարարությունը խորքային առումով այլ բան չէ, քան հստակ ակնարկ տողատակով, որ Արցախյան հարցում այլևս կա երկու մեկ ձևաչափ. Անկարան և Բաքուն մի կողմում, Մոսկվան մյուս։ Այսինքն, եթե նախկինում Անկարան խոսում էր երկուսից երկու ձևաչափի մասին, պատերազմի առաջին օրերին կամ դրանից առաջ արվող ակնարկներով և հայտարարություններով, ապա այժմ արդեն խոսում է 2-1 ձևաչափի մասին հոգու թուրք-ադրբեջանական տանդեմի։ Ավելին, եթե դրան ավելացնենք նաև ահաբեկիչների գործոնը և ներկայումս արդեն նրանց ընտանիքներին Կովկաս բերելու նախաձեռնությունը, ապա Ռուսաստանի դիրքային պարտությունը դառնում է անհամեմատ ավելի խոշոր։ Այստեղ է, որ Հայաստանի սուբյեկտության հնարավորինս արագ վերականգնումը դառնում է էական անհրաժեշտություն։ Մյուս կողմից պարզ է նաև, որ դա չի կարող լինել մեխանիկական գործընթաց։ Ըստ այդմ, կա հարց, իսկ ինչ է պահանջվում դրա համար Հայաստանից։ Հայաստանից դրա համար պահանջվում է իհարկե նախ կայունություն և ներքին իրավիճակի հանրային լեգիտիմություն։ Հայաստանի սուբյեկտություն ասվածը չի կարող լինել նպատակ, այլ պետք է լինի միջոց, իսկ դրա համար հենց պետք է քաղաքական միտք և գաղափարական բազա, բաներ, որ մշտապես եղել են հայաստանյան քաղաքական իրականության մեղմ ասած Աքիլեսյան գարշապարը։ Արցախի և հաղթանակի կորուստը խոշոր հաշվով սկսվել է հենց այդ հաղթանակին բերած մտքի և գաղափարների կորստից։ Նոյեմբերի 9-ից հետո ստեղծված իրավիճակում Հայաստանում և Արցախում, Հայաստանի և Արցախի շուրջ ամենից շատ քննարկման կարիք ունեցող իրավիճակը գոնե փշրանքներով փրկելու հրամայականն է, հետևաբար հնարավոր անելիքների շուրջ քննարկումը, մի բան, որն այսօր չկա։ Մյուս կողմից, սակայն, այդ քննարկումը թվում է ամենից ավելորդը, հաշվի առնելով մի ցավագին իրողություն։ Այսօր չկա ոչ միայն ազատագրված Արցախի տարածքի ահռելի մասը, այլև չկա հայկական պետականության բավարար սուբյեկտություն, որպեսզի դրվեն լուծելի ինչ-որ խնդիրներ, կապված նոյեմբերի 9-ով թվագրված ռեգիոնալ նոր ստատուս-կվոյի, հայկական իրավունքների, Արցախի և անգամ Հայաստանի լայն իմաստով անվտանգության ապահովման հետ։ Չնայած հանրապետությունում արտաքին քաղաքական խնդիրների նկատմամբ հետարկրության աննախադեպ անկմանը, ինչը նաև արդյունք է Լեռնային Ղարաբաղի հիմնահարցին ինֆանտիլ և ֆանտաստիկ մոտեցումների արմատավորմանը, հասարակական գիտակցության մեջ առաջարկում ենք ծանոթանալ ժամանակակից աշխարհակաղակական իրողություններից մեկի հետ, որը ձևավորվել և զարգացում է ապրում անկախ մեր կամքից, անկախ մեր կողմից, ուշադրության արժանացման աստիճանից և, ի վերջո, անկախ մեր ցանկությունից, որևէ կերպ կարգավորել մեր գործողությունները այդ իրողություններին համապատասխան։ Ակնհայտ է, սակայն, որ այն, ինչի հետ բախվել է հայ ժողովուրդը,
վերջին տարիներին եւ ինչ է սպասվում է մեզ ապագայում, անմիջականորեն առնչվում է ներկայացվող խնդրին եւ իր հանգուցալուծումն է գտնելու նրա շրջանակներում։ Հիվանդ մարդ թե հեռանկարային երկիր։ Շուրջ 200-ամյակ եվրոպական մայրաքաղաքներում Օսմանյան կայսրության ռազմաքաղաքական եւ տնտեսական վիճակը գնահատվում էր իբրև օրհասական, իսկ Օսմանյան ժառանգության առավել յուղալի կտորներին տիրանալու հավակնությունը գրգռում էր հին աշխարհի լավագույն դիվանագետների երևակայությունը։ Այսօր եւս Թուրքական Հանրապետության քաղաքատնտեսական իրողություններին անդրադառնալիս հառնում է հիվանդ մարդու անխախտ կերպարը, որը այդ երկրի հեռանկարի վերաբերյալ բազմաթիվ հարցադրումներ է ծնում։ Միաժամանակ արդարությունը պահանջում է փաստել, որ չնայած հին և նոր Թուրքիաներին, պարբերաբար ձոնվող մահախոսականներին արդեն շուրջ 10-րդ հարյուրամյակն է, ինչ թուրքերը ապրում են լիարժեք կյանքով, հաղթահարելով այն բոլոր բնական բարձությունները, որոնց հետ ընդհարվում է ցանկացած երկիր և ժողովուրդ նման երկարատև և հագեցած պատմության ընթացքում։ Ավելին, թուրքական ակտիվ գործոնի արկայությունը ողջ Եվրոպայում, միջին արևելքում, Կովկասում, Կենտրոնական Ասիայում և անգամ Տակլա Մականի ավազուտներից մինչև Վոլգայի ու Դնեստրի ափերը կարող է թերևս համեմատվել միայն ժամանակակից գերտերությունների աշխարհակաղակական ակտիվության ծավալների հետ։ Ընդամենը դարասկզբին սեփական կայսրության փլատակների տակ մնալու վտանգից մազապուրս եղած Օսմանյան կայսրության առանցքային թուրք էթնոսը վերջին իր հեռանկարի ռազմավարության մեջ անկասկած շատ ավելի լայն հորիզոններ է ընդգրկել, քան անգամ այն ժամանակ, երբ անբաժան տիրում էր Սահարայի ավազուտներից ու Ադրիատիկի ափերից մինչև Պարսից ծոցը ընկած տարածքը։ Նախկին աշխարհակալ տերություններից և ոչ մեկը, բացառությամբ թերևս Մեծ Բրիտանիայի ու Ֆրանսիայի, չի պահպանել աշխարհակաղակական այն կարևորությունը, որ հատուկ է Թուրքիային մասնավորապես և թուրքական գործոնին ընդհանուր առմամբ։ Թե Իսպանիան, թե Պորտուգալիան կամ Նիդերլանդները վաղուց արդեն եվրոպական ընդհանրության շրջանակներից դուրս ինքնուրույն ազդեցիկ արտաքին քաղաքականություն ունեն, մինչդեռ Թուրքիան, եթե ոչ հավասարի, ապա անկասկած երկրորդ դերակատարի կարգավիճակով հանդես է գալիս ժամանակակից գրեթե բոլոր կարևորագույն քաղաքական զարգացումների համատեքստում։ Միջին արևելյան խաղաղ կարգավորման գործընթացը հետ համայնավարական ողջ տարածքում ռազմաքաղաքական և տնտեսական գործընթացները ընթանում են Անկարայի ուղղակի կամ անուղղակի մասնակցությամբ։ Ուստի, ապագայի ընկալման որոշակի աստիճանում 21-րդ դարը համայն թուրքերի դարաշրջան հռչակելու պատասխանատու քայլի մեջ ազգային առաջնորդների հավակնոտության կողքին պետք է տեսնել նաև իրականության առարկայական գնահատման հիմքերը։ Միաժամանակ ժամանակակից Թուրքիային անդրադառնալիս արդարացիորեն առանձնացվում են այդ երկրի առջև ծառացած հրատապ լուծու պահանջող ներքաղաքական և արտաքին քաղաքական խիստ բարդ խնդիրները, որոնք երկրի ապագայի վերաբերյալ լուրջ մտահոգությունների տեղիք են տալիս, ֆինանսական և ռազմաքաղաքական խելահեղ հավելաբեր դարձած ձգձգվող բնույթ կրող Կիպրոսի խնդիրը, հետ Սառը պատերազմյան աշխարհակաղակական համակարգում նոր ծանրակշիռ դեր ստանձնելու և գործնականում դրա ձախողման ակնհայտ փաստերը, ֆինանսատնտեսական իրավիճակի քրոնիկ անկայունությունը և վերջապես երկրի տարածքային ամբողջականությունը ու քաղաքական ապագան վտանգի տակ դնող քրդական հիմնահարցը, համեմված հյուսիսային Իրաքի խնդրով։ Այս ամենը հիմք են տալիս քաղաքագետներին հորը տեսորեն նայել Թուրքիայի ապագային, սրանք բոլորը անշուշտ բավական խոսում փաստեր են և թույլ են տալիս 21-րդ դարում Թուրքիայի հեռանկարի վերաբերյալ որոշակի եզրակացություններ հանգել, սակայն կարծում ենք, որ թուրքական պետության ապագային անդրադառնալիս արժի հաշվի առնել թուրքական գործոնը ամբողջությամբ և դիտարկել խնդիրը շատ ավելի լայն աշխարհակաղակական համատեքստում, քան դա հիմնականում ընդունված է։ Հնարավոր է, որ հենց այդ մոտեցման շնորհիվ կարելի կլինի հաղթել արդեն ավանդական դարձած հակասությունը օտար քաղաքագետների կողմից արտասանվող մահախոսականների և թուրքական լավատեսության հիվանդ մարդու և համայն թուրքերի դարաշրջանի բնութագրիչների անհամապատասխանելիության միջև համաթուրքական առասպելը։ Դեռ նախորդ դարավերջին, երբ Ստամբուլի իշխող քաղաքական ընտրախավը ու նրա անդիմադիրները
Օսմանականության եւ համաիսլամականության գաղափարների կամ միապետության սահմանադրականացման հիմքի վրա կայսրությունը փրկելու սին հույսեր էին փայփայում Եվրոպայի եւ Ռուսաստանի հրեական եւ թաթարական շրջանակները նախանշում էին թուրքական որակապես նոր խոստումնալից ռազմավարության ուրվագծերը ուր համաթուրքականության պարզունա գաղափարները անշուշտ սարսափելի երևացող մասն էին միայն Արժանահիշատակ է, որ համաթուրքականության գրավիչ առասպելը ոչ այնքան Օսմանյան կայսրության եւ հետ կայսերական Թուրքիայի քաղաքական վերնախավերի գործունեության ուղեցույցը դարձավ, որքան չտեղեկացված օտարներից թուրքական ռազմավարության խորությունը քողարկող եւ թուրքական սպառնալիքի դեմ նրանց հարձակումների համար մատչելի խրտվիլակը։ Ռուսական կայսրության թուրքալեզու ժողովուրդներով բնակեցված տարածքների խորհրդայնացումից հետո եւ առանձնապես սառը պատերազմի տարիներին Թուրքական ընդհանրության գաղափարը պարզ, բայց զանգվածային ներգործության տեսանկյունից բավական ազդեցիկ միջոց է։ Խորհրդային կարգերի դեմ գաղափարախոսության ոլորտում խափանարարական աշխատանք տանելու համար։ Չի կարելի փաստել, թե այդ միջոցի կիրառումը շոշափելի խորքային արդյունքներ տվեց նախկին խորհրդային տարածքում, թեև Գորբաչովյան վերակառուցման ինքնիշխանությունների շքերթի նախնական փուլում հավատը համաթուրքական համերաշխության եւ փող աջակցության հերանեկարի նկատմամբ ոգեորեց կենտրոնական Ասիայի եւ Ադրբեջանի ժողովրդական լայն զանգվածներին կենտրոնացված խորհրդային պետության դեմ ընդհանուր արմամ թույլ բայց նպատակային գործողությունների ինչպես նաեւ անջատողական տրամադրություններով համակցված սեփական ընտրախավերի պաշտպանությունը դիմելու ԽՍՀՄ փլուզումից հետո Ադրիատիկից մինչև Չինական Փարիզ թուրքական մոնոլիթ կերտելու թուրքական հանրապետության ղեկավարների հավակնոտ հայտարարությունները պատկերավոր ֆոն ստեղծեցին նոր հետ խորհրդային պայմաններում համաթուրքականության առասպելական գործոնի աշխուժացման համար։ Դա կոչված էր մի կողմից գաղափարական հենքով ապահովել թուրքական առաքելությունը նախկին խորհրդային տարածքներում, որի տպավորիչ ձախողումը ինքնըստինքյան նշանակում էր նաև համաթուրքականության գաղափարի սնանկությունը։ Մյուս կողմից դա անհրաժեշտ քարոշչական դաշտ էր ստեղծում թուրքական ծավալապաշտական նկարտումների ուշի-ուշի հետևող ժողովուրդների ուշադրությունը համաթուրքականության ծեծված խնդրի վրա կենտրոնացնելու և աշխարհակաղակական խորքային գործընթացներից նրանց ուշադրությունը շեղելու համար 1991-93 թվականների իրադարձությունների զարգացման ընթացքը ցույց տվեց, որ նախկին խորհրդային միություն Թուրքիայի տնտեսական, քաղաքական եւ մշակութային ակտիվ ներթափանցման վտանգի հետևանքները մեղմ ասած չափազանցացված էին։ Արդեն 1993 թվականի վերջին Արևմուտքի Ռուսաստանի եւ հենց Թուրքիայի զանգվածային լրատվության միջոցները միահամուռ ազդարարեցին հետ խորհրդային հարավում թուրքական առաքելության ձախողման եւ այդ տարածքում թուրքական ազդեցության համեստ սահմանների մասին, փափուկ բարձրնելով ինչպես Հայաստանի ու Իրանի, այնպես էլ Ռուսաստանի այն շրջանակների գլխի տակ, որոնք իրավացիորեն, բայց առանց խորաթափանցության ազանգում էին համաթուրքականության սպառնալիքի մասին։ Համաթուրքականության հենց այս հիմնականում հակառուսական եւ հետո միայն հակահայկական, հակաիրանական ագրեսիվ, բայց ըստ էության հեղեղուկ եւ ռոմանտիկ ուղղություն ընդունելով իբրև գլխավոր սպառնալիք Երևանում, Թեհրանում կամ այլուր դրա դեմ պայքարի առաջնամարտիկի դերում տեսնում են Ռուսաստանը, որը թուրքական ծավալապաշտական նկարտումների դեմ անսասան պատնեշի պատրանքն է ստեղծում։ Ընդ որում, անտեսվում կամ անհրաժեշտ ուշադրության չեն արժանանում համաթուրքականության հիմնադիրների այլ ոչ պակաս էական գաղափարները այն մասին, որ թուրքական ընդհանրության ստեղծումը շոշափելի առաջընթաց կայել է նաև ռուսական պետության համար, ռուս-թուրքական դարակազմիկ նշանակության դաշինքի կերտման ճանապարհին։ Այդ թվում նաև համաթուրքականության հիմնադիրների այն դատողությունները, թե կայսրության ներսում թուրքական ազգերը ու ազգությունները Ռուսաստանի բնական դաշնակիցներն են, եւ որ ցարական պետությունը ապավինելով իր դաշնակիցներին հնարավորություն կունենա այլ ավելի ընդարձակել եւ հզորացնել կայսրությունը։ Պատմական անդրադարձ։ Ռուսաստանի թուրքական ընտրախավի կողմից շրջանառության մեջ դրված ռուս-թուրքական դաշինքի գաղափարները ռուսաստանյան միջավայրի համար ամենևին էլ նոր չէին, քանզի համանման, բայց փոքրինչ շղարշված գիտակցություն էին մշակում նաև սլավոնաֆիլները եւ մարտնչող հակաարևմտականության այլ ուղղությունների ներկայացուցիչները։ Այսպես ռուսական նոր պատմագիտության հիմնադիր, ռուսական
Մասոնականության մոտ կանգնած գրող հրապարակախոս պատմաբան Նիկոլայ Կարամզինը, որի սլավոնաֆիլերը համարում են իրենց հոգևոր հայրը, պատմություն Ռուսիո պետության կապիտալ աշխատությունում ջանք չի խնայել թաթարական արշավանքները Կիևյան Ռուսիայի դեմ բացատրել Պոլովսիների խարդավանքներով եւ անգամ ռուսների ստորությամբ։ Ըստ Կարամզինի, պատմության ռուս-թաթարական առաջին ընդհարումից առաջ ռուսական բանակի ճամբար ժամանած թաթար դեսպանները կոչ էին անում ռուսներին խաղաղություն պահպանել եւ իրենց հետ համատեղ վրեժխնդիր լինել հին թշնամիներից, Պոլովցիներից։ Լսել ենք, ասում էին նրանք ռուս իշխաններին, որ դուք Պոլովցիներից գայթակղված գալիս եք մեր դեմ, բայց մենք ոչնչով ռուսներին չենք վիրավորել, ձեր հողը չենք մտել, չենք գրավել ոչ ձեր գյուղերը, ոչ ձեր քաղաքները, այլ միայն ուզում ենք Պոլովցիներին պատժել մեր ստրուկները ու ձիապաններին, արդ բարեկամ եղեք մեզ, առիթից օգտվելով այժմ վրեժխնդիր եղեք նրանցից, կոտորեք չարագործներին և տիրացեք նրանց հարստությանը։ Ըստ նույն Կարամզինի, ռուսները գորոզամտորեն վերաբերվեցին թաթարների ուղերձին և մոռանալով ազգային պատվի օրենքները հրամայեցին սպանել նրանց։ Ռուսական նման անպատվությունը թաթարները պատասխանում են մեծ ահոգությամբ, ուղարկելով երկրորդ դեսպանությունը։ Եվ այսպես, Պոլովցիներին լծելով դուք ասպանեցիք մեր դեսպաններին և կռիվ եք ուզում, թող այդպես լինի։ Մենք ձեզ չար բան չենք արել, Աստված մեկ է բոլոր ազգերի համար, նա մեզ կդատի։ Ահա այսպես ռուսական ստորությամբ և թաթարական մեծահոգությամբ, ըստ Կարամզինի, սկիզբ առան թաթարական արշավանքները։ Պետք է հաշվի առնել, որ Նիկոլայ Կարամզինը այն հեղինակություններից էր, որոնց վրա հենվել են ռուսական պատմաբանների հետագա սերունդները։ Ստորև մենք կարգադառնանք Կարամզինից և Սլավոնաֆիլերից մինչև Տրուբեցկոյ և Սավիցկի, իսկ վերջիններս մինչև Գումիլով և Զախարով ռուս-թուրքական դաշինքի ստեղծման գաղափարախոսական, փիլիսոփայական, պատմագիտական, ազգագրական և աստվածաբանական հենքի ձևավորման հետևողական աշխատանքին, աշխատանք, որի արդյունավետությանը Հայաստանում խուսափում են անդրադառնալ համաթուրքական ստերեոտիպային պատկերացման շրջանակներում ռուսական անսասան պատնեշի մեր իսկ երտած առասպելը չխորտակելու համար։ Այսօր էլ հայերը, պարսիկները և համաթուրքականությամբ անհանգստացած այլ ժողովուրդները իրենց իրատեսական քաղաքականությունը մշակելիս, իբրև թուրքական ծավալապաշտության անհաղթահարելի հակակշիռ, տեսնում են Ռուսաստանը, իսկ հետխորհրդային ժամանակաշրջանում այսպես կոչված թուրքական առաքելության ձախողումը գնահատում են իբրև իրենց քաղաքական հաշվենկատությունը անվերապահորեն ապացուցող առարկայական փաստ։ Հին առասպել, նոր ժամանակների համար։ Հետ Սառը Պատերազմյան Թուրքիայի արտաքին քաղաքականության մասին խոսելիս, նախ եւ առաջ անդրադարձ է կատարվում այն մեծ առաքելությանը, որ նա Արևմուտքի եւ առանձնապես Միացյալ Նահանգների բազմակողմանի հովանավորությամբ ստանձնեց նախկին խորհրդային թուրքալեզու հանրապետությունների նկատմամբ, և այս համատեքստում բոլորի մոտ տպավորվել է հանգուցյալ նախագահ Թուրգուտ Օզալի մեծախոսությունը Ադրիատիկից մինչև Չինական ծով թուրքական մոնոլիթի կերտման մասին։ Ընդունված տեսակետ է, որ Անկարայի գործադրած ջանքերը այդ ուղղությամբ լիակատար ձախողում կրեցին դերևս նախագահ Օզալի կենդանության օրոք, երբ պարզ դարձավ, որ թեև միջնասիական թուրքալեզու հանրապետություններում իշխանության եկած ավտորիտար վարչակարգերը հաճույքով և արագորեն մսխում են թուրքական և արևմտյան վարկերը, սակայն իդեմս ժողովրդավարության մոդել Թուրքիայի իրենց առաջնորդ ճանաչելու և նրա քաղաքական կամքը իրականացնելու առանձնակի ցանկություն չունեն։ Թերևս միայն Ադրբեջանի ռոմանտիկ խառնվածքով նախագահ Աբուլֆազլ Էլչիբեյն էր, որ մեծ պատկառանքով Քեմալ Աթաթուրքին կոչում էր բոլոր թուրքերի հայր և տանում երկիրը մեծ եղբոր հետ առավելագույն սերտաճմանը, որի համար էլ վճարեց իր նախագահական աթոռով։ Մնացած թուրքալեզու հանրապետությունների ղեկավարների անձնական հավակնոտությունը ու զգուշավորությունը Մոսկվայի նկատմամբ շատ ավելի բարձր մակարդակի վրա էր, քան գուցե սպասում էին Անկարայում։ Թուրքմենստանի նախագահ Սապարումատ Նիազովը ինքն իրեն շնորհավորեց Թուրքմենբաշի բոլոր թուրքմենների հայր պատվանունը, նվիրելով առանձին վերցրած հետխորհրդային մեկ հանրապետությունում երկրային դրախտ կառուցելու և միջնադարյան ոճի արքայություն կերտելու գործին։ Ոչ առանց պաշտոնական Մոսկվայի հավանության Թուրքմենբաշին կենտրոնացրեց իր ուշադրությունը իսլամական Իրանի հետ համագործակցության զարգացման վրա, ավելի հոգեհարազատ գտնելով նախագահ Խամենեի վարչակարգի գերկենտրոնացված կառավարության կառավարական համակարգ։ Ուզբեկստանի իշխող ընտրախավը նախագահ Իսլամ Քարիմովի գլխավորությամբ
Առանց ժամանակորսնելու ձեռնամուխ եղավ կենտրոնական Ասիայում ուզբեկական առաքելությունը կյանքի կոչելու ծրագրին, դրսևորվելով իբրև Հանրապետության կոմկուսի նախկին առաջին քարտուղար և խորհրդային միության թիվ 1 մարդկանցից մեկի Ռաշիդ Ռաշիդովի արժանավոր հետևորդ, որը բոլոր միջոցներով ջանում էր ապահովել ուզբեկների գերիշխանությունը խորհրդային միջին Ասիայում։ Թուրքիան բավական հեռու էր միջին Ասիայից, իսկ Տաշկենտը ինքը բոլոր հնարավորությունները ուներ շրջանային գերտերության դեր խաղալու համար, ինչը և փայլուն ցուցաբերեց տաջիկական իրադարձությունների ժամանակ, Մոսկվայի աջակցությամբ կազմակերպելով ռուսական ներխուժումը Տաջիկիստան, տաջիկների զանգվածային ջարդերը ու հետապնդումները նրանց իսկ մայրաքաղաքում։ Իմիջ այլոց, 1990 թվականին Տաջիկիստանում սկիզբ առած քաղաքական զարգացումները այժմ էլ միջազգային հանրության ուշադրության կենտրոնում են, իբրև նախկին ԽՍՀՄ տարածքում հարատևող հակամարտություններից մեկը։ Իսլամական սպառնալիքի ձևավորման և ուզբեկական մեծապետության խաղարկման շնորհիվ Ռուսաստանի շահագրգիռ շրջանակներին հաջողվեց բացառել միասնական համաթուրքական առանցքի ձևավորման ստերեոտիպային տարբերակը, արդեն իսկ սաղմնային վիճակում, տարբերակ, որը իսկապես արմատապես հակասում է Ռուսաստանի ազգային շահերին, իսկ օրորոցում արյան մեջ խեղդելով տաջիկ ժողովրդի ազգային ինքնագիտակցության զարթոնքը, Ռուսաստանը բացառեց ազգայնական ուժերի հաղթարշավը նաև թուրքալեզու հանրապետություններում, առանց որի կենտրոնական Ասիայում Անկարայի քաղաքական դոմինանտի հաստատման հակառուսական ուղղվածությունը հաղթել չէր կարող և չհաղթեց, ռուս-թուրքական տնտեսական մրցակցության էությունը։ Բայց արդյոք կարելի է այս ամենից հետևություն անել, որ Անկարայում նման պարզ հաշվարկները տեղ չունեին, և արդյոք ամեն ինչ այդքան անմխիթար էր Թուրքիայի համար, որքան ներկայացվում է արևմտյան ռուսական և հենց բուն թուրքական աղբյուրների կողմից։ Համաշխարհային մամուլը տիտղոսակիր մասնագետների մասնակցությամբ շրջանառության մեջ դրեց նախկին խորհրդային թուրքալեզու հանրապետություններում ռուս-թուրքական մրցակցության գաղափարը, և իբրև թե այդ մրցակցության մեջ Թուրքիայի պարտությունն է, որով փաստվում է Անկարայի առավելագույն ձախողումը հետխորհրդային շրջանի իր ռազմավարական առաքելության մեջ։ Ի վերջո, եթե խոսքը միջին ասիական հանրապետությունների բնական հարստությունների հաշվին թուրքական տնտեսական հրաշքը ապահովելու մասին է, ապա վերջինիս ձախողումը իսկապես ակնհայտ է։ Անշուշտ չի բացառվում, որ թուրքական ընտրախավի որոշ պարզամիտ ներկայացուցիչներ նման հույսեր էին տածում և շարունակում էին տածել, սակայն հազիվ թե հիմքեր կան կարծելու, որ նման մտայնությամբ էր առաջնորդվում նաև Թուրքիայի ապագայով մտահոգ բազմազգ քաղաքագիտական միտքը։ Մոսկովյան կենտրոնի զգոն վերահսկողությունից ազատված հանրապետական ընտրախավերը վերջապես հնարավորություն էին ստացել լիարժեք տնօրինություն սահմանել ազգային հարստության վրա և իրենց հայեցողությամբ ազատ վատնել այն։ Միամտություն կլիներ կարծել, որ նրանք կհանդուրժեին որևէ նոր զսպող մեխանիզմի ձևավորումը, իսկ տնտեսական համագործակցության թուրքական և արևմտյան առաջարկները բոլոր վերապահումներով հանդերձ հիմնում էին շուկայական բնականոն օրենքների վրա, ինչը ինքնստինքյան սահմանափակում էր միջին ասիական իշխող վերնախավերի հնարավորությունները և ուստի վերջիններիս համար ընդունելի չէր։ Պակաս կարևոր չէ նաև այն, որ թուրքալեզու հանրապետություններում շատ վաղ ըմբռնեցին, որ մեծածավալ և անվերահսկելի եկամուտները ավելի հեշտ է ստանալ ռուսական շուկային միանալու, քան բծախնդիր և զգալիորեն օրինապահ արևմտյան շուկային ինտեգրացվելու միջոցով, իսկ արևմտյան վարկերը ու ներդրումները, որ այս շրջան էին հասնում հիմնականում Թուրքիայի արևմտամետ իսլամական երկրների և Իսրայելի միջոցով, ինչպես և բոլոր մյուս հետխորհրդային հանրապետությունների պարագայում, կոչված էին ապահովել իշխող վարչակարգերի կայունությունը, միաժամանակ այլասերելով ազգային քաղաքական ընտրախավը, որը հանգիստ պորտաբուծում է այդ վարկերի հաշվին, դրանով իսկ բացառելով ռազմավարական տեսանկյունից խիստ կարևոր միջին ասիական շրջանում անվերահսկելի գործընթացների առաջացման հնարավորությունը։ Ի վերջո, հենց արևմուտքի կողմից Թուրքիայի վարկավորման համեստ չափերը, որից և Անկարան մասնաբաժին էր հանում կրտսեր եղբայրներին սեփական ազատ գումարների բացակայության պատճառով, վկայությունն էին այն բանի, որ միջոցները տրամադրվում էին տնտեսական ներթափանցման իմիտացիայի, բայց ոչ երբեք մեծածավալ տնտեսական էքսպանսիայի համար։ Թուրքական տնտեսական ներթափանցման իմիտացիան, ինչպես և արևմտյան և իսրայելյան բազմաթիվ ծրագրերը, կոչված էին ապահովելու կերատաշտը,
որի շուրջ պետք է ձևավորվեր թուրքալեզու, մասամբ նաև անգլալեզու ուսյալ հասարակությունը, մրցակցելով, իսկ ժամանակի ընթացքում դուրս մղելով ռուսալեզու մտավորականությանը։ Ռուսաստանը, որ իր քաղաքականությամբ ուղակի և անուղակի իմաստով քարը քարին չթողեց Հայաստանում, Վրաստանում, Օսեթիայում, Չեչնիայում և անգամ եղբայրական Ուկրաինայում, ոչ մի վնասաբեր գործողություն չձեռնարկեց Եվրասիայի կերտման իր ապագա դաշնակիցների դեմ, առավելագույնը սպահպանելով, իսկ որոշ առավել կետերում, ինչպես ասենք, Թաթարստանը ու Ղրիմը, էլ ավելի ապրապնդելով թյուրքական գործոնը և էթնիկական տարը։ Եվ ամենևին պատահական չպետք է համարել այն փաստը, որ թե ռուս և թե արևմտյան քաղաքական դիտորդների կարծիքով հետ խորհրդային տարածքում բարոյահոգեբանական աննախադեպ անկման պայմաններում ամենակայուն էթնո-մշակութային միավորը թուրքական ժողովուրդներն են։ Ծնելիության անկումը, մշակութային լճացումը, ընտանիքի ինստիտուտի և հասարակական կյանքի այլ վճռորոշ օղակների այլասերումը հիմնականում չեն շոշափել թուրքական միավորը, իսկ առանցքային ուղղություններով նա իսկական վերածնունդ է ապրում։ Այս առումով անշուշտ բացառություն է կազմում Ադրբեջանը, բայց Եվրասիական կայսրության կերտման մեծ խաղի մեջ նրան վերապահված առանցքային դերը առանց մեծ կորուստների կատարել հնարավոր չէր, և հետո հայերի, իսկ հեռանկարում բացառված չեն նաև Իրանի հաշվին ակնկալվող տարածքային ձեռբերումները, լիովին կփոխհատուցեն ադրբեջանցիների զողությունները։ Ռուս-թուրքական մրցակցության իմիտացիա երկրորդ խոշոր ձեռբերումը նախկին ԽՍՀՄ թուրքական բնակչության Թավշյա թուրքացումն էր և ազգային գիտակցության և հիմնականում պայմանավորեց տնտեսական, հասարակական, քաղաքական կայունությունը։ Ինչպես այլ խորհրդային հանրապետություններում, թուրքական հանրապետություններում և ինքնավարություններում առկա էին վերակառուցման ալիքի վրա իշխանության ձգտող կեղծ ժողովրդավարական ուժերը, որոնք ազգային հարստության վերաբաշխմանը մասնակցելու իրենց ձգտման մեջ պատրաստ էին պարզելու ազգայնականության կամ կրոնական արմատականության դրոշը։ Ակնհայտ էր, որ նոր ուժերի հաղթանակի դեպքում թուրքական տարածքները կվերածվեին այնպիսի մի սարսափելի արնոտ կացայի և կավելվեին այն աստիճան, որ նրանց դաշնակությամբ ոչ մի եվրասիական կայսրություն կերտել հնարավոր չէր լինի։ Միաժամանակ ռազմավարական խնդիրները պահանջում էին, որպեսզի հետ խորհրդային տարածքի թուրքական աշխարհը թե ազգային և թե կրոնական վերածնունդ ապրի, թեև և ազգայնականության և կրոնական զգացումների արմատավորումը ճանապարհ էր բացում հենց նոր ուժերի հաղթարշավի համար։ Պետք է արժանին հատուցել թուրքական ընտրախավերին, Մոսկվայի ու Անկարայի նրանց ուղորդողներին, որոնց հաջողվեց բազմամիլիոնանոց թուրքական հատվածի մեջ արմատավորել ազգայինը առանց ազգայնական ծայրահեղության և վերականգնել կրոնական նվազագույնը առանց արմատականության ընդգծված դրսևորման, ու այդ նպատակին, ինչպես արդեն վերը նշվեց, ծառայեցվեց տաջիկական ողբերգությունը։ Անգամ արևմուտքը ու ռուսական ծայրահեղ ժողովրդավարները, որոնք հաճախ մեղադրանքներ էին թափում պաշտոնական Տաշկենտի, Ալմատիի և Արավել հազվադեպ Աշխաբադի վրա, ազգայնական ու կրոնական ընդդիմության նկատմամբ հրեշավոր պատժամիջոցների կիրառման համար միաժամանակ ընդունում էին, որ ասենք Ուզբեկստանի պարագայում Էլկի կամ Բերկլիկի իշխանության հասնելու դեպքում Ֆերգանայի դրախտային բազմազգ հովիտը կվերածվեր այնպիսի ալյունոտ դժողքի, որի հանդարտեցման համար չէր բավարարի ՄԱԿ-ի խաղաղապաշտպան ուժերի ողջ կազմը։ Երրորդ էական արդյունքը այն էր, որ ռուս-թուրքական մրցակցության իմիտացիան և նրանում Թուրքիայի տպավորիչ պարտությունը հանգստացրեց Ռուսաստանի ժողովրդական լայն զանգվածների և ռուսական իշխող վերնախավի հասկանալի պատճառներով բանից անտեղյակ այն հատվածին, որը խանդոտ վերաբերմունք ուներ համաթուրքականության առասպելի դրսևորումների նկատմամբ։ Մոսկվան հաղթեց, որպեսզի ինքը հռչակեր Եվրասիականության գաղափարները իբրև հենց իր սեփական ազգային շահերից բխող հերանկար, ինչը և լիովին համապատասխանում է թուրքական ընտրախավի հետապնդած նպատակներին։